Կորիս Երևան ճանապարհն է, ավտոմեքենաներ բարձված առաջին անհրաժեշտության իրերով։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների ավտոմեքենաներն են, շարժվում են Երևան, մարզեր, համայնքներ։ Նախքան կհասկանան, թե որտեղ են նոր կյանք սկսելու, նրանք Կորնիձորի հումանիտար կայանում հաշվառում են անցնում, իսկ Կորիսի կոորդինացիոն կենտրոնում փորձում են կացարանի խնդիր լուծել։ Վերջին տվյալներով Արցախից բռնի տեղահանված ավելի քան 100 000 քաղաքացիների 50%-ն օգտվել է պետության կողմից տրամադրվող կեցավայրերից։ Շատերը կբնակվեն հարազատների տանը, ոմանք էլ չեն հրաժարվել անծանոթ, բայց ոչ անտարբեր մարդկանց աջակցությունից։ Armenia Today-ի նկարահանող խումբը եղել է Գորիսում, որտեղ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները պատմել են ինչպես պատերազմի, այնպես էլ իրենց առաջնահերթ խնդիրների մասին։ Սեդա Զախարյանը Արցախի Մարտակերտի շրջանի ներքին հորաթախ գյուղից է։ Ասում է, կանանցից վերջինն է տեղահանվել, որովհետև առանց զինծառայող որդիների չէր կարող բռնագաղթվել։ Սեպտեմբերի 19-ին գյուղում թշնամու կրակոցները լսելուց չի զարմացել։ Մտածել է, հերթականն է, կկրակեն, կլռեն։ Գռոնով քեցին, մտանք պատվալ։ Պատվալ սպեստան վրին, տունը փլվեց, միանը փլվեց, թե գնում ենք պատվալ։ Երեխեքս է պոստում, ես առաջին վերջի մարդն եմ եղել, որ մենակ գնիք, գյուղից դուրս եմ եկել, գյուղում կին չի մնացել, մենակ ես, միջև ես ոս, որ երեք էլի, որ արդեն գյուղից դուրս ենք եկել, երեխեքս պոստերում, եղնիկներում, մեր դուսներ եղնիկներում, երեք չառաջ օրը եկել են, մշերն են դուրս են եկել, եկել եմ Ստեփանակերտից եկել ենք հասելստեղ։ Հիմա Սեդայի ընտանիքին առաջին հերթին հարմար կացարան է անհրաժեշտ, քանի որ 30-ամյա որդին 44 օրյա պատերազմի ժամանակ կորցրել է ոտքերը։ Կալասկով է, 44 օրյա պատերազմում երկու ոտը կտրվել է, որ ինքը կալասկով հարմարնի մտնի, բաղնիքը կարակալասկով մտնի։ Բորիկ Հայրյանը ևս հորաթախ գյուղից է, 4 երեխա և 11 թոռ ունի, ընտանիքում 7-ն են։ Երբ պատերազմը սկսվել է, տան այգում է եղել, բերք հավաքելիս։ Կուկուրուզ է քաղում այս շորերով, սենցել ասել ենք, մտել ենք տուն, տեսա երեխեքը արդեն լացում են, թե փախնենք անտառ, վերցել ենք դուրս եկել գյուղը, տեսել լրիվ, ամեք մի տեղից ասում են, լրիվ դուրս եկ, փախել են, դուք եք մնացել, ինչ եք կարում տուն։ Հենց նրանցել, այս ենց ռաբոտ շոյել, տունը ավտոկա մի երեք հատ, տողոս աներոշ տղան տունն էր, գնաց խոդիքցես բերես նստեցինք ու դուրս եկան։ Գյուղից ամենավերջինը տեղահանված ընտանիքը երեխաների հետ գնդակոցության տակ է հասել Ստեփանակերտ, բայց թշնամու կրակոցներն այնտեղ են շարունակվել։ Բորիկ պապն ասում է, այդ ընթացքում Արցախից դուրս գալու ոչ մի միտք չեն ունեցել, ընտանիքում նման բառ անգամ չի հնչել, 5 օր շարունակ մնացել են Ստեփանակերտում։ Կառավարությունից ոչ մեկը դուրս չեկավ մի խոսք ասի ժողովրդին, որ իմանան ինչ անեն, որ իմանան ինչ են անելու, ինչ պետք է անեն, ոչ մի բառ։ Ժողովրդը ծրված ամեք իրաց համար, տեսնեմ փախչում, դեննեմ փախչում, ոչ մի բանասող չկա։ Տնցել մեկը մեկին նայելո, տեսան, որ այրեպորտից ժողովրդը հանում են, բերում են Երևան, արդեն ով ավտոբուսով, ով մեքենա ունի իրա մեքենայով, լրիվ իրար հետը շարված դուրս եկան։ Ստեփանակերտ Գորիս ճանապարհը 1 օրում են հասել, 1 տոպրակ խնձորով։ Առավոտ 9-ին դուրս ենք եկել Ստեփանակերտից, երեք առավոտ, այսօր ժամի 9-ին 9 անց հասել ենք թուրքի պոստին, մի սուտկա, երեխեք սոված ծարավ, դա մի սետկա խնձոր ենք վերցրեց, այդ խնձոր ուտելով եկնում։ Բայց 11 թոր ունեմ ես, ոնց Ստեփա։ Հիմա Բորիկ պապը սպասում է, որ կացարանի համար հաշվառում անցնեն, մտածում է երեխաների, թորների, բայց ամենաշատը 83-ամյա եղբոր մասին։ Ասում է, եղբայրը պարալիզացված է, ցույց տալով քիչ հեռու գտնվող իր մեքենան, նշում է, որ նրան երկար չեն կարող ավտոմեքենայում պահել, թեպետ ներքնակներով փորձել են ժամանակավոր լուծումներ գտնել։ Նա ես չեմ կարող ավտոյի մեջ պահել, ոչ էլ տեղափոխեմ, նա 4 հոգի
Amen իջեցնելուց կամ տունտանելուց, ավտո եմ դնելուց, 4 հոգի է պետք, 100-ից ավել քաշում, որ կարանք հանենք ավտոյից կամ դնենք ավտոյի մեջ տեղափոխ։ Հորաթաղից է նաև Նադյա Սայանը, որն Արցախյան բարբարով է մեզ պատմում թե տեսածի, թե լսածի մասին, որ ինչի ցանկացել հավատալ։ Հա եկալ նասալ թորքեր եկալ նիտերալ են ճարեկ տարը քշացած կյամը։ Դուս տարեկ երկու ժամ ավչացեք կյանուսուսնեն ստեղ։ Ես ցեցի 18 տարի հուատում չում, դուս կյամ թորքին եմ մրտանը։ Քշերը վակեսնա։ Որ ջոգապետը տեսնամ նույնս եկու տասմա պրծել։ Կասեմ գոն երկու լանդի օրենք վարկենանք։ Կամ հաց յուրոնենք դա։ Երկու ժամանի հետը եկելենք։ Մոզ լարիվ տկլորսը սենցեմ դուս եկա։ Լարիվ տկլոր դուս կալենտարեն դրմբոն գյուղու, ընդեղան լուսը պենվալիններ, թազմակինեմ կստեպանակեր։ Պատոն չունք կինեմ, թաթոր կրնեն նարդեն շենի մտորնուս կինեմ։ Ելտետեն սով ազարավ տկլոր, տակլի գյուղուլի գյուղ թողալնք պախա։ Տնից ոչինչ չեն կարողացել վերցնել, բայց կենթանիներին անտարբաց թողնել հասցրել են։ Լատղած քմակներից կացալա, ախրը մարտել, ասալա խոզերը հավերը դյուսյանեմ։ Շոնը յետանեմ նոր եսքյան վար ստակեն ու շմեղքան։ Ենալա խոզերը դյուսյալ, հավերը դյուսյալ, շոնը կապպես թողալ, հատարները ասիքնել տկլոր երկացալ եկա։ Նադյան ցավով է հիշում Հորաթաղի այգին, երկու հարկանի տունը, որ անգամ շրջափակման ծանր պայմաններում էր կարողացել ձմռան պաշար հավաքել։ Ստարե դե գյուդում կվար պակասայալ ամեն ինչը են ընկլաբը լոգադայի մեջ, էլ հայես կանուխան ծվարպեսուկ մեսուկ երկալյա ծմլել վարեննիքի էի պալմլող, մանակ լա 20 կիլո թուզնու վարեննի իմրամին տսնենք ճեմ։ Հունյունը ճոգ ես, մինը ճոգ է, մինը ճոգ։ Ասալի մերտաղան ասմ մամամ ապայս մինը են, մինը հոզյալն վար յուրյանք էլ թուզնու տաս, սեց ես այս պրծալը միրեք ծարը տեկ ուտրատմա, հում նոզ մեկյա վերքան, նոզ մա կաղ է տանը, հարսսա, սե ինքն է, հարսսա, յոթայր դրաման վար ունգային կալալ ես կապալըմ, վար սորդոր կողոտե։ Նադյայի սիրտը վիրահատված է, միայն դեղերն է վերցրել իր հետ, 6 երեխա ունի, 4-ը Մոսկվայում են, 1-ը Երևանում, ինքն Արցախում ապրել է ավակ որդու հետ, որին մշտապես հակառակվել է ու Հորաթաղից հեռանալ չի ցանկացել։ Հիմա միասին ապրելու են Երևանում մեծ աղջկա տանը։ Արցախից տեղահանված մեր հայրենակիցների արդեն այսօրվա հոգսերը գուցե տարբեր են, բայց նրանց միավորում է կորստի ցավը, որը դժվար թե անցնի, բայց կարող է մեղմանալ իրենց թորների համար լուսավոր ապագայի հույսով։ Հորաթաղի մեր ավագ զրուցակիցները հաջորդ սերունդներին հայրենիքը չկորցնելու, բռնագաղթի ճանապարհ չտեսնելու պատգամ ունեն։ Աննա Բադալյան, Գևորգ Սիանոսյան, Armenia Today.